դեկտեմբերի 6-ին կանցկացվի սահմանադրական բարեփոխումների հանրաքվե։ 2 տարի առաջ նախաձեռնությունից գործնական քայլերի անցնելուց հետո, բազմաթիվ քննարկումներից, հանդիպումներից ու վելույթություններից հետո սահմանադրության նոր տարբերակն արդեն պատրաստ է։ Այն արժանացել է թե տեղացի բազմաթիվ մասնագետների եւ թե Վենետիկի հանձնաժողովի հավանությանը։ 20 տարի առաջ քաղաքացիների ակտիվությունն ու տեղեկացվածությունն ավելի մեծ էր։ 1995-ի հուլիսի 5-ին հանրաքվեի միջոցով ընդունվեց Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, որն էլ դարձավ պետական տոն։ Հայաստանի անդամակցությունը Եվրոպայի խորհրդին անհրաժեշտություն առաջացրեց փոփոխություններ կատարել սահմանադրության մեջ, սակայն փոփոխությունների նախագիծը չընդունվեց։ 2005-ին պատրաստ էր արդեն նոր նախագիծը, որը քվեարկության դրվեց նոյեմբերի 27-ին։ Փոփոխությունները նշանակալի էին հատկապես կառավարման կարգի, իշխանության բաժանման զսպումների և հակակշիռների ապահովման տեսանկյունից։ Սահմանադրական նոր բարեփոխումների մասին սկսեցին խոսել արդեն հանրաքվեից 8 տարի անց։ Զարգացումների այս շրջանում ժամկետը չեմ կարող ասել հստակ, որ 10 տարին ավել է, քիչ է, թե շատ է, բայց բոլոր դեպքերում փոփոխության կարիք, որը մեկը չի կարող ժշտել, որ կոնկրետ մեր սահմանադրությունը այս պահին դրա անհրաժեշտությունն ունի։ Նույնպեսին ուներ նաև 2005-ին։ Նոր սահմանադրության տարբերակն արդեն հասանելի է համացանցում և տպագիր տարբերակով։ Գործող սահմանադրության համեմատ հոդվածները գրեթե կրկնապատկվել են, այն առավել ճկուն է դարձել, բայց վստահ լինել, որ սահմանադրական փոփոխություններից հետո երկրի վիճակն ակնհայտորեն և արագ կարող է փոփոխվել, մասնագետները չեն հորդորում։ Դրանից հետո սպասվում է ծանրագույն աշխատանք նախ օրենսդրական մակարդակով, այդ բոլորը տեղայնացնել օրենքների, օրենսդրական դաշտը ձևափոխել, հավատացեք, շատ ավելի ծանր է, քան նախագիծ պատրաստելը, և երկրորդը, որ ավելի ծանր է, դա կիրառության ապահովում է, պատշաճ կիրառություն։ Իսկ թե ինչպիսին կլինի Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, պարզ կլինի միայն դեկտեմբերի 6-ից հետո, երբ հանրագումարի կբերվեն ԱՅՈ-ի և ՈՉ-ի կողմնակիցների ձայները։ Բարի երեկո։ Այսօր եռանկյունում քննարկում ենք սահմանադրական բարեփոխումների կարողացավը։ Սահմանադրական բարեփոխումներ, այո, ոչ, դեռ չգիտեմ։ Մեր եռանկյան գագաթներն են Արմեն Մարտիրոսյանը, ժառանգություն կուսակցող փոխնախագահ, Արամ Աբրահամյանը, առավոտ թերթի գլխավոր խմբագիր, Խոսրով Հարությունյանը, ազգային ժողովի պատգամավոր։ Բարի երեկո։ Առաջին հարցը ուզում եմ ուղղել ձեզ, պարոն Մարտիրոսյան։ Անդիմադիր դաշտում կարծեք թե միատեսակ մոտեցում չկա գալիք հանրաքվեի նկատմամբ։ Մի շարք քաղաքական ուժեր ասում են այո իշխանության հետ միասին, այլ անդիմադիր քաղաքական ուժեր կարծում են, որ սա կեղծ օրակարգ է և նախապատրաստվում են 17 թվականի պարլամենտական ընտրություններին։ Որոշ քաղաքական ուժեր, այդ թվում ձեր քաղաքական ուժը, այնուհանդերձ ընդունել է մարտահրավերը։ Եթե չեք կարողացել ոչի իմաստը բացատրել ընդդիմադիր բոլոր ուժերին, ինչպես եք պատրաստվում ոչ քարոզարշավ անել հասարակության համար։ Մի տարբերության իշխանության ընդդիմադիր դաշտը ամբողջ աշխարհում է տարասեր, բազմավեկտոր և իր գործնեության մեջ տարաբնույթ։ Ուստի և չի կարող, ինչպես իշխանության մեջ է լինում, որ մի կարծիք է ձևավորվում, նույնպես… Ես հիշում եմ, 13 թվականին ընդդիմադիր դաշտը ձեր թեկնածուին մենակ թողեց։ Դա էլ է եղել հենց այդ քաղաքական գործնական տրամաբանության շրջանակում։ Առավել ևս, եթե Հայաստանի պարագային ենք գալիս, ապա քանի որ այստեղ ժողովրդավարական ինստիտուտները ցավոք սրտի ոչ միայն կայացած չեն, այլ անընդհատ քանդվում են, քանի որ կուսակցությունները այնուամենայնիվ կայացած չեն, այլ հակառակ հատկապես ընդդիմադիր դաշտը հնարավորինս փորձում է իշխանությունը լողոզել, քանդել ընդդիմադիր ուժերը։ Ընդդիմադիր կուսակցությունները համարում եք իշխանական պրոյեկտ։ Ես ուզում եմ շարունակել իմ պատասխանը։ Ուստի և նմանատիպ խնդիրներ կարող են առաջանալ։ Տեսեք, Հայաստանում իշխանությունը, քանի որ ինքը ըստեյության բաշխվում է ռեսուրսների շուրջ, եղած ռեսուրսների շուրջ, իշխանության կողք կանգնածները միանգամից այդ ռեսուրսների շուրջ համախում են։ Ընդդիմադիր դաշտում, քանի որ չկա նմանատիպ խնդիր և ամեն մեկ ըստեյության բացառապես քաղաքական գործունեություն է փորձում իրականացնել կամ
իշխանությունների ակտիվ միջամտությամբ ցավոք սրտի փորձում է ձևացնել, որ այդպեսին է նմանատիպ խնդիրներ առաջանում են։ Հիմա ես իմ այլ գործընկերների պահվածքի մասին ինչ ասեմ, ես ասեմ կոնկրետ ժառանգության մասին եւ Նոր Հայաստանի մասին, որի անդամ եմ ես եւ Ռաֆ Հովանիսյանը ժառանգությունից, վերկուսակցական միավոր է Նոր Հայաստանը, մենք ունենք երկու խնդիր։ Առաջի խնդիրը իշխանապողություն իրականացնել երկրում հանրակրվեի միջոցով։ Հանրակրվեից առաջ եւ եթե համանահդրական եղանակով։ Ոչ, ամբողջովին համանահդրական քաղաքացիական հնարավորություն։ Կա մեխանիզմը դրա։ Կա, կպատասխան։ Պարոն Մարտիրոսյան, խնդրում եմ իմ հարցը կրկնեմ, շատ հետաքրքիր բաներ եք ասում։ Մի կրկնեմ, շատ կարևոր թեմաներ տվեցիք ինձ, բայց հարցս հետեւյալն էր. Եթե ոչը չեք կարողացել միասնական տեսակետ դարձնել ամբողջ ընդդիմադիր դաշտի համար, ինչպես եք պատկերացնում ոչի քարոզարշավի հաջողությունը հասարակության մոտ։ Ուրեմն ավարտելով ասեմ, որ մենք քաղաքացիական անհնազանդությամբ ենք տեսնում այդ իշխանապողությունը, որը ամբողջովին օրենքի շրջանակում է եւ անհնազանդությունը հակասահմանադրական։ Հակասահմանադրական չի, խնդրում եմ թյուրիմացիան մեջ չգցել։ Խաղաղ անհնազանդությունը մեր նույնիսկ սահմանադրության մեկնաբանությունների մեջ է գրված, որ քաղաքացիական անհնազանդությունը դա օրինական է։ Խաղաղ անհնազանդությամբ որևէտեղ արտահերտ իշխանապողություն չի։ Լինում է։ Օրինակ, մի երկիր Բոլորտեղ մի երկիր, որտեղ բացառապես խաղաղ ճանապարհով արտահերտ իշխանապողություն է։ Վրաստան, Ուկրաինա, այո։ Կրակոսներն եք մոռացել։ Ոչ, ոչ, դերն եք մոռացել, ծեց ու ջարդն եք մոռացել, պարլամենտի գրավումն եք մոռացել։ Կներեք, պարոն Մարտիրոսյան, մենք բազմակետ ենք դնում, գալու ենք հետ։ Չէ, մի վարկը ես ավարտեմ։ Ավարտեմ։ Ես ավարտեմ։ Ուրեմն դա ամբողջովին օրինական է, եթե իշխանությունը կրակում է, դա դեռ չի նշանակում, որ օրինական է գործել, ընդդիմությունը միշտ այնել Հայաստանում օրինականության շրջանակում է եղել։ Ձեր մատնանշանը իշխանությունը կարծեք թե չի կրակել։ Հայաստանում չի կրակել իշխանությունը։ Դուք Վրաստանի մասին եք խոսում։ Վրաստանում էլ է իշխանությունը կրակել։ Մենք խոսենք հիմա։ Եվ վերջապես։ Այդ վերջապես ասեք ու անցնենք։ Եթե ինձ քիչ խանգարեք, ես միշտ հարցերին պատասխանում եմ ամբողջապես։ Ցանկացած պարագայում, քանի որ իշխանությունները մինչև հիմա որևէ քայլ չեն կատարել, որի արդյունքում քաղաքացիների մոտ վստահելիության որևէ ռեսուրս կլիներ, ուստիև եթե նույնիսկ այս համանադրության մեջ ավետարանական ճշմարտություն գրված լինի, միևնույն է, քաղաքացիները դա չեն ընդունում։ Եվ իշխանությունը։ Շնորհակալ եմ։ Պարոն Մարտիրոսյանը շատ ազնիվ էր։ Գոնե իր վերջին դիտարկումների մեջ Պարոն Մարտիրոսյանը ասաց փաստացի հետևյալը, որ կապ չունի ինչ եք գրել համանադրության մեջ, որովհետև մենք ի սկզբանե դեմ ենք ձեզ, ոչ թե գաղափարներին։ Մենք դեմ ենք անձանց, ոչ թե արժեհամակարգին։ Պարոն Հարությունյան, երկու հարց ունեմ, մեկը պարոն Մարտիրոսյանի հետ միասին ենք տալիս ձեզ, մյուսը միայն ես եմ տալիս։ Միասնական հարցը հետևյալն է։ Ինչպես հասկացաք, անդիմությունը փորձելու է անդիմության մի մասը, ոչ է ասում, փորձելու է վերածել հանրակրվեն այսպես կոչված վստահության հանրակրվեի։ Ինչ ռեսուրս է օգտագործելու իշխանական եւ ընդդիմադիր այո ասող քարոշչական ապարատը, որպեսզի դիմակայի այս մարտահրավերին, եւ երկրորդ հարցը։ Մենք 17 թվականից պետք է ունենանք ըստ համանալության խորհրդարանական հանրապետություն։ Կարծիքներ կան, որ խորհրդարանի որակը տարբեր է եղել մեր 25 տարիների ընթացքում։ 17 թվականի պարլամենտը ունակ կլինի հաղթահարել անվտանգության, տարածքային ամբողջականության, դատական իշխանության ձևավորման այս նոր մարտահրավերները, որ դրվելու են պարլամենտի վրա։ Մենք ունենանք ավելի լավ խորհրդարան 17 թվականին, որտեղ համանդրությունն է դա պարտադրել։ Եթե ընդունվի։ Եթեական է այս ամբողջ խոսքը։ Նախ ես ուզում եմ, մենք ուզում ենք փաստենք հետևյալը, որ այս համանդրությունը իշխանության եւ ընդդիմության, այսպես ասենք, արճակատման խնդիր չի, որտեղ այսօր իշխանության հետ են նաեւ ընդդիմության բավականին պատկառելու ազդեցիկ ուժեր։ Քաղաքական այնպեսի միավոր, ինչպես Հայ-Աֆղան Դաշնակցությունը, Վարկավաճ Հայաստանը, դրանք ընդդիմություն են ներկայացնում եւ ունեն բավականին պատկառելի ընդրազանգված, բայց նրանք այսօր իշխանության միասին քարոզում են կամ մասնակցում են ԱՅՈ-ի քարոզարշավին։ Հետաբար հանրությանն է ներկայացնել այս համանդրությունը որպես իշխանության դեմ կամ կողմ, ուղղակի չի ստացվում։ Ուղղակի դրա համար անհրաժեշտ գոնե իրավական, քաղաքական, հանրային ընկալումներ չկան։ Երկրորդը, գիտեք, ես այն կարծիքին եմ, որ մեր քարոզարշավը այս համանդրության գոնե պետք է փորձենք այնպես անենք, որ մի քիչ տարբերվի
Սուտ նախընտրական մրցարշավի կարուզարշավից։ Ասում եմ ձեզ միջամտ ընկներեք, սոցիալ տնտեսական մարտահրավերները, խնդիրները, դժվար ապրուստը, դառնալու են պարարտ հող անհրաժեշտ, անշուշտ իշխանության, այսինքն սահմանադրության դեմ արտահայտվող քաղաքական ուժերը հիմնական օգտագործել են դա։ Ընդ որում ասել են հետևյալը, որ այս սահմանադրությունը գործող չէր ենթադրում, որ մեզանում պետք է լինեին այն դեֆորմացիաները, այդում նաև սոցիալական ոլորտում, որոնք առկա են։ Ես հիմա ձեզ ուղղակի առարկայորեն կապացուցեմ, որ այս սահմանադրությունը նպաստում էր, կրկնում եմ, նպաստում էր նման իրավիճակների ձևավորման համար։ Ինչ ես ի նկատի ունեմ, որպեսզի իշխանությունը լինի պատասխանատու, հետևաբար իր իսկ կողմից տանձնած պատասխանատվությունը արդյունավետ իրացնող մի կարևոր նախապայման կա. անընդհատ պետք է զգա անդիմության շնչառությունը իր թիկունքում։ Այսօր չեք զգում։ Մի րոպե, խնդրում եմ ինձ լսեք։ Այսօր մենք խորհրդարանում, իսկ դա պետք է լինի խորհրդարանում, այսօր մենք այսօրվա սահմանադրությամբ պայմանավորված մեր ընդդիմությունը խորհրդարանում ըստ էության զրկված է քաղաքական որոշումների վրա արդյունավետ ազդելու որևէ հնարավորությունից։ Այս պայմաններում ենթադրել, այն էլ մեր միանամձես քաղաքական ավանդույթի, քաղաքական մշակույթի, դեռևս ոչ լիակատար ժողովրդավարական ավանդույթների պայմաններում իշխանությունը շատ բան սпасել երբեմն դժվար է լինում։ Ինչ է տալիս նոր սահմանադրությունը։ Ես ոնց է առանձնապես ընդգծեմ։ Արդ եմ ունեցել, կարծեմ պարոն Աբրամյան նույն ձեր եթերում ասել։ Եթե ուրիշ ոչ մի բան, այս սահմանադրությունը հնարություն է տալիս կամ ստեղծում է ինստիտուցիոնալ առումով կենսունակ ընդդիմություն ստեղծելու համար անհրաժեշտ եւ անշրջելի իշխանության շահը ո՞րն է։ Ասեմ, միայն այդ մրցակցությունը ասաց, որ իշխանությունը կանգնում է ընդդիմությունը տալիս։ Ասեմ ձեզ, ճիշտն ասած, բոլորին վերջերս մի դեպքում ակումբո մասուլիսի ժամանակ նույն թեզը հնչեցվեց ընդդիմադիր ներկայացուցիչ կողմից, լրագրողներից մեկը շատ ճիշտ պատասխան տվեց, ասաց, գիտեք, մեկը վաճառվում է, բայց մեղադրում են նրան, ով իրեն գնում է։ Ուրեմն խնդիրը վաճառվողի մեջ է։ Ես նորքշորոշ մենք եթերից դուրս ես եւ պարոն Մարտիրոսյանը այս թեմայի մեջ թեմայի շուրջ խոսում ենք, մենք պետք է մեր մեջ փնտրենք նաեւ այդ խնդիրները։ Ես միտքս ավարտեմ, իմ խորը համոզմամբ այս սահմանադրության ամենամեծ առավելությունը այն է, որ իշխանությունների իրական տարանջատման, այսինքն քաղաքական մեծամասնության եւ քաղաքական փոքրամասնության միջեւ փոխադարձ հակակշիռների, զսպումների լուրջ համակարգ է ստեղծում։ Այս հարցի պատասխանը ես եւ վերջին միտքն եմ ասում կավարտել։ Սահմանադրությունը այն մայր կարևոր փաստաթուղթն է, որի շուրջ որևէ մեկի որոշում պետք է լինի դիտակցված, իմաստավորված։ Օրինակ ես գտնում եմ նույնիսկ ոչը պետք է լինի իմաստավորված, այոներ պետք է լինի դիտակցված։ Եվ սա նշանակում է, որ մենք պետք է ամեն ինչ անենք, որ էմոցիոնալ ճնշման տակ որոշումներ չկայացնենք։ Ձեր քեզերը հասկանալ են։ Ուզում եմ մի քիչ զրուցենք ձեզ հետ, պարոն Աբրամյան։ Դուք լրատվական դաշտում ավելի երկար կյանք ունեք, քան որոշ քաղաքական ուժեր քաղաքական դաշտում։ Տեսել եք 90-ականները, ինտիմ հարց եմ ուզում տալ, ներեցեք հարցադրմանս համար։ Մասնակցել եք հանրաքվերին մեր նորագույն պատմության կազմակերպած, մասնավորապես սահմանադրական հանրաքվերին, եւ երբեւե այո ասել եք որևէ սահմանադրությանը 95-ի, 2003-ի, 2005-ի։ Ես մասնակցել եմ 95 թվականի սահմանադրության ընդունմանը եւ ասել եմ այո, որովհետեւ ավելի լավ է ունենալ սահմանադրություն կամ որևէ սահմանադրություն։ Իսկ հետո չեմ մասնակցել, ընդհանրապես չեմ մասնակցել։ Բայց ունեցել եք կարծիք։ Ունեցել եմ կարծիք եւ իմ կարծիքը ոչ էր։ Իսկ ինչու՞ չեք, ինչու՞ ձեր ոչը չեք հասցրել տեղ։ Ա, որովհետև ես ճիշտ ասած կարծում եմ, ես մի քիչ ավելի հերվից գնամ, հա, 95 թվականին, հա, 2005 թվականին, 2015 թվականին իշխանությունը եւ ընդդիմությունը ասում են նույն բաները, եւ ճիշտ նկատեցիք, ես բոլոր դեպքերում թերթի խմբագիր էի, հա, այդ 3 դեպքում, եւ մի պարզ ճշմարտություն գիտեն, հա, ինչպես ասում են։ Ուրեմն 95 թվականին ընդդիմությունը իդեմս ԱԺՄ-ի եւ դաշնակցությանը ասում էր, որ Լևոն Տեր-Պետրոսյանը ուզում է հավերժացնել իր բռնապետությունը, 2005 թվականին ընդդիմությունը իդեմս Գեղամյանի եւ Ստեփան Դեմիրճյանի ասում էր, որ Ռոբերտ Քոչարյանը ուզում է
հավերժացնել իր բռնապետական ռեժիմը 2015 թվականին անդիմությունը ասում է որ Սերժ Սարգսյանը ուզում է հավերժացնել իր բռնապետական ռեժիմը նշանակում է հանրաքվեի արդյունքները միշտ հակառակ են լինում մեր անդիմության կարծիքին չէ այդպես չի 2003 թվականին շատ պարզ էր խորհրդանական ընտրություններ էին ընդ որում ժամանակը չէր եւ իշխանությունը զբաղված էր իր բոլոր ռեսուրսներով զբաղված էր խորհրդանական ընտրություններով այսինքն օլիգարխները եւ մնասածները զբաղված էին նրանով որ անցկացնեն իրենց եւ իրենց ուրեմն իշխող կուսակցությունները նրանք նի դատավո այսպես ասած իսկ անդիմությունը չուներ բավարար ռեսուրս որ ինքնուրույն անցկացներ 2003-ի հանրաքվեի այոն անդիմությունը երբեք չունի բավարար ռեսուրսներ այսօր էլ չունի քաղաքական Ոչ քաղաքական, ոչ ֆինանսական, ֆինանսական ինչու՞ չունի։ Ֆինանսական ռեսուրսներ ուներ այս տարվա սկզբին, ի դեմս ԲՀԿ-ի, բայց ԲՀԿ-ին շատ գեղեցիկ ձևով հանեցին։ 2008-ի նախագահական ընտրություններին էլ ուներ։ Ինչ ուներ։ Ֆինանսական ռեսուրսներ։ Լևոն Տեր-Պետրոսյանի ռեսուրսները կարելի է համատել Սերժ Սարգսյանի ռեսուրսներին։ Ասեք ուներ, բայց քիչ էր, բայց մի ասեք չուներ։ Լավ ուներ, բայց քիչ էր։ Շնորհակալ եմ։ Պարոն Մարտիրոսյան, ուզում եմ հետևյալ հարցը ձեզ ուղղել։ Այս հետաքրքիր քննարկումից բխող հետևյալ հարցն է ինձ մտահոգում։ Պարոն Աբրամյանը հիշեցրեց մեր նորագույն պատմության պատմական էջերը։ Ես էլ քիչ։ Ժողովուրդը որպես կանոն երկրորդ կյանք չի տալիս արդեն մեկ անգամ կրված, պարտված գործիչների։ Թողնեն իմ գործընկերները, բայց քաղաքական իմաստով այդպես է։ Եթե դրույքը չի աշխատում այդ պահին, հետո քաղաքական կարիերայի լուրջ կարիերայի մասին կարելի է մոռանալ։ 2013 թվականին Ռաֆի Հովանեսյանը ստացավ 40% ձայն, չարթարացրեց ժողովրդի այդ ընտրազանգվածի սпасելիքները եւ շատ արագ փոշիացան այդ քաղաքական ձայները եւ կապիտալը։ Դուք իրոք կարծում եք, որ ժողովուրդը այդ հատվածը անդիմադիր քվեարկող մարդիկ երկրորդ անգամ շանս կտան ձեզ։ Նախ սկսենք նրանից, որ 40%-ը պահպանվեց։ Ընդհանրապես քաղաքներում, քանի որ ավելի կազմակերպված էր ընդդիմությունը, ավելի վատ բան եք ասում, ասիկան ավելի շատ ունեք չպահպանեցիք։ Այո։ Ինչու չպահպանեցիք եւ արդյոք հույս ունեք, որ այս անգամ ժողովրդը երկրորդ շանսը կտա քաղաքական հերանեկարի Ռաֆի Հովանեսյանին, ժառանգությանը եւ այն մարդկանց, ովքեր համախմբել են ձեր շուրջ։ Շնորհակալություն։ Երկրորդ հարցի համար առաջի հարցից շարունակեմ։ Եվ ցավոք սրտի իշխանությունները իրենց ընտրակեղծ արարության կատալոգացված մեխանիզմով ուղղակի մնացած տոկոսները հատկապես դատարկ շրջանների հաշվին կարողացան այդ թվերը 80-90% մասնակցությամբ տեղամասել ապահովել։ Թեման դա չէ, բայց այս հարցը շարունակում եմ։ Շարունակում եմ։ Դուք ստացել եք 40% ձայն, բայց չունեք մարդիկ ընտրական հանձնաժողովներում։ Այդ պարադոքսը ինչպես բացատրել։ Ունեի 2000 մարդ, որ հսկի ձեր ձայները, բայց ըստ ձեզ ստացել եք մեծամասնություն։ Եկեք չխոսենք դրա մասին։ Ուզի ես ասեմ, որ մենք խոսենք ապագայի մասին։ Ռաֆի Հովանեսյանը սահմանադրական հանրաքվեով ռեինկարնացիայի կենթարկվի, թե չէ, որպես քաղաքական գործիչ։ Ինչու եմ ասում Ռաֆի Հովանեսյանը, որտեղ այդ շարքում ամենապայծառ տեսանելի եւ խոշոր քաղաքական կերպարն է եղել։ Վերջին տարիներին գոնե։ Պարոն Աշոտյան, 2007 թվականից ես հետ ես շատ ակտիվ աշխատում եմ եւ ես համոզված եմ, որ դուք ամբողջ հաղորդման ընթացքում կարող եք հարցեր տալ ու շատ խելացի հարցեր տալ։ Բայց քանի որ մեզ կանչել եք հարցերին պատասխանելը, թողեք մեկ-մեկ հարցերին պատասխանեմ։ Խնդրում եմ պատասխանեք բոլոր հարցերին, որ ես տալու եմ։ Ուրեմն շատ շնորհակալություն, որ դուք ընդունում եք այն թեզը, որ իշխանությունները ի սկզբանե պարտադիր պետք է կեղծեն ընտրությունները եւ ընդդիմությունը պարտադիր պետք է փորձի այդ ընդդիմությունը։ Ես նման բան չեմ ասել։ Դուք ասեք, ասեք 2000։ Եթե ձեզ հարմար է, այդպես պատասխանել խնդրեմ։ Ցանկացած պարագայում ձեր ասածը հենց դրան է տանում եւ դա ճշմարտություն է։ Հիմա ինչ վերաբերում է Ռաֆի Հովանեսյանի քաղաքական հետագա կենսագրությանը, ես կարծում եմ դա ժամանակին ամենաճիշտ թողելն է այդ պատասխանը, որտեղ նմանատիպ հարցերի ապագայի հետ կապված հարցերի պատասխանը առավել եւս հաստանում է երկրում դա տալիս է միայն ժամանակը։ Ինչ վերաբերվում է սահմանադրություններին։ Դուք պարոն Աբրամյանին ասացիք, ինձ էլ հանգիստ կարող եք ասել, որտեղ երեք սահմանադրություններին էլ մասնակցություն ունեցել եմ։ 95 թվականին զինվորեի եւ շատ լավ հիշում եմ ինչպես երեկոյան շարեցին եւ ասացին անպայման գնում եք քվեարկում եք սահմանադրությանը այո մեծամասնական այս տեխնատուին եւ հանրապետության բլոկին
այն ժամանակ 95 թվականին հանրապետություն ունեցել։ Սաուքիս պարապետին էլ մեղադրեցիք ընդդերցիկների մեջ։ Ես որևէ մեկին չեմ մեղադրում, ես դեռևս մենակ փաստերն եմ արձանագրում։ Ես դեռևս մենակ փաստերն եմ։ 95 թվականին Կարեն Դեմիրճյանի շկապ ուներ։ 95 թվականին հանրապետություն բլոկը։ Հա։ 2003-ին պատասխանեց, 2005-ին արդեն ես բոյկոտի դաշտում էի, ոչ միայն Ստեփան Դեմիրճյանը, այլ նաև Հանրապետություն կուսակցությունը, իդեմս Արամ Զավենի Սարգսյանը եւ Ռաֆի Հովանիսյանը, ժառանգություն կուսակցությունը։ Գեղամյանը նույնպես։ Գեղամյանը նույնպես, բայց այդ երեքը ազատության հրապարակում մի քանի օր նստածույց ըստեյության եւ անժամկետ։ Պարոն Մարտիրոսյան, դուք երիտասարդ եք, մեմուարներ դեռ կհասցնեք գրել։ Մեմուարների մասին չի խոսքը։ Մեմուարների մասին չի խոսքը, այն 2005 թվականին մեղադրեցիք ընտրակեղծիկների մեջ, գործող իշխանությանը մեղադրեցիք ընտրակեղծիկների մեջ։ 99 թվականի խորհրդանական ընտրությունները, երբ որ Դաշինքով գնացին Կարեն Դեմիրճյանը եւ Ազգեն Սարգսյան, նույնպես կեղծված էին ձեզ։ Ոչ։ Միակ դեպքն է եղել մեր նորագույն պատմության։ Այդ դեպքում ծափարեք, որովհետև միջև այսօր ընդդիմությունը ասում էր, որ 99-ի ընտրություններն են կերծված։ Կերծիկներ որոշակյորեն մեր բոլոր ընտրություններում եղել են։ 99-ը Նիվերկյան ես ավարտեմ, էլի վերջապես ես պատասխանեմ առանց ընդհատման։ 99-ը յուրահատուկ էր նրանով, որ առաջ անգամ ադմինիստրատիվ ռեսուրսը եւ ժողովրդի վստահությունը, քաղաքական կապիտալը իար գումարվեց, ուստի եւ խնդիր չառաջացավ նմանատիպ։ Հիմա գալով 2005-ին դատարկ տեղամասերում ուղարկի թվանկարչություն եղավ, համոզված եմ նույնը լինելու է 2015 թվականի դեկտեմբերի 6-ին, որովհետեւ այնուամենայնիվ 630,000 այո Հայաստանում այսօր ստեղծելը դա միայն թվանկարչության արդյունքում կարող է լինել եւ բացառապես ընտրակերտիկների, որտեղ դուք այսօրվանից հիմնավորում եք ձեր վերահսկողությունը, ինչու եք այդպես տրամադրված, պայքարեք եւ ստացեք 650,000, ոչ պայքարեք դրա համար։ Կներեք, պարոն Մարտիրոսյան, ես ուզում եմ մենք միասին պարոն Արությունյանին հարցնանք։ Ես պատասխանեմ, ոչ ճակատը բավականին դժվար հարցերի պատասխանած։ Ես ուզում եմ, չէ, ոչ մի դժվար հարց չկար, որ թողեք բոլոր հարցերը։ Լավ, առավել եւս, բոլոր հեշտ հարցերին պատասխանեց, հիմա ուրեմն վերջի հարցին եմ ցանկանում պատասխանել։ Մի նախադասության պարզապես։ Մի պարզ ճշմարտություն կա, տեղամասերում վերահսկելություն հնարավոր չէ, որովհետեւ եւ կրիմինալը, եւ ադմինիստրատիվ ռեսուրսի օգտագործելը, եւ թվանկարչությունը, եւ վերջապես նույնականացման քարտերով իշխանության այս վերջի քայլը բերել են այդ ընտրակերտիկներ։ Ցավում եմ, որ 2000 վստահելի մարդ ունեք, որ այդ ամենի դեմ առնի, բայց Պանասյան, ձեր վիճակն էլ բավականաչափ չափ խոցելի այն տեսակետից, որ կա անդիմություն, որը թե պետք պարակտված է, բայց փորձելու է շարքել սոցիալ-տնտեսական խնդիրներ։ Այդքան էլ պարակտված չէ։ Կա անդիմություն, որը փորձելու է քաղաքացիական անանզանդության կոչեր անել, եւ կա բովանդակային աշխատանքի խնդիր։ Ես պարոն Աբրամյանի օրինակով ասեմ, շատ հետաքրքիր վերլուծականներ ամեն օր լույս են տեսնում, բայց հազվադեպ են հայտնվում ամենաընթերցված նյութերի շարքում։ Լուրջ նյութերը քիչ են կարդում։ Սահմանադրությունը լուրջ փաստաթուղթ է։ Ինչպե՞ս եք պատրաստվում այդ սկզբունքները հասցնել քաղաքացիական գիտակցություն ունեցող եւ հանրաքվեի մասնակցություն ցանկություն ունեցող ընտրազանգվածի։ Գիտեք, ես ուզում եմ ձեր միտքը հնդածը շարունակել։ Դա համակում է նաեւ նախորդ այդ իմ խոսքի վերջի մտքին։ Խոսքը գնում է սահմանադրության մասին, մեր կյանքի կազմակերպման առանցքային ինստիտուտի մասին։ Եվ այդ ինստիտուտի վերաբերյալ հանրային կարծիքը չի կարող ձևավորվել, գիտեք, էմոցիոնալ պարիվի sense ճնշման տակ։ Ես օրինակ իմաստավորված չեմ, նույնչափ օգտակար է հանրային հետագա զարգացումների համար, որքան գիտակցված իմաստավորված այն, հավատացնում եմ ձեզ։ Եվ եթե ուզում ենք իրոք այս հանրային կյանքը տեղից շարժենք, եթե իրականում մտահոգ ենք, որ մեզանում հանրային կյանքի կառավարման արդյունավետ ժամանակակից ինստիտուտներ ձևավորվեն, եկեք հանրությանը շատ գեղեցիկ, շատ մատչելի ներկայացնենք այս սահմանության դրականն էլ բացականն էլ։ Հիմա ասացեք, խնդրեմ, ես միշտ այս օրինակը բերում եմ։ Սրանից 15 տարի առաջ, 20 տարի առաջ մենք անհամատ ավել լավ չենք ապրում, քանց այսօր, բայց դժգոհությունները չեն նվազում։ Ուրեմն 20-30 տարի հետո ավելի լավ ենք ապրելու, քանց այսօր, բայց դժգոհությունները նորից չեն նվազելու։ Հետևաբար չի կարելի մարդկանց այսօրվա սոցիալական իրավիճակը օգտագործել, ջղայնացնել, հասկանում եք, ներվայնացնել, ասես դե գնա քվեարկության։ Մենք տանը, մեր ընտանիքներում ներվային վիճակում նորմալ որոշում կարող ենք կայացնել։ Որևէ որոշում կայացումը հանգիստ, հանդարտ,
մտածված, գիտակցված պարագայում։ Իմ առաջարկը սա է, եկեք բանավիճենք ըստ էության, եկեք բերենք փաստեր, արգումենտներ եւ ապացուցենք, որ սա օգտակար չի հանրային կյանքի համար ընդհանրապես։ Ստորագրեմ ցանկացած ձեր բառի տակ։ Եթե դա այդպես լինի, միտքը վերցնել եւ ուղղել էներգետիկան պարոն Աբրամյանին։ Պարոն Հարությունյանը շեշտում է, որ քաղաքացին պետք է տեղյակ լինի, նրան պետք է տեղեկացնի նաեւ մամուլը։ Ես անկեղծ ասեմ ձեզ, այսօրվա լրատվական դաշտի գործունեությունից ես չեմ ստանում տպավորություն, որ գոնե քարոզարշավը լուսաբանող լրագրողների ճնշող մեծամասնությունը անաչառ է, այսինքն կողմնակալ չէ եւ տեղեկացված է։ Չէ, դուք կներեք, չեմ մթերցը։ Ես եկ մամուլի ակումբում ինձ հարց են տալիս։ Ձեր միտքն եմ շարունակում։ Դուք կարդացել եք, չի կարդացել։ Դա եմ ասում, պարոն Աբրանյան։ Բայց մեկնաբանում է սահմանադրությունը։ Դուք կարդացել եք, վստահ եմ, ինչու լրատվական դաշտի պրոֆեսիոնալիզմը չի համապատասխանում այս մարտահրավերին։ Դե սահմանադրությունը չափազանց աբստրակտ փաստաթուղթ է, դա ժիզնենի խնդիրներին չի առնչվում, հասկանում եք։ Սրա մեջ չկա սկանդալ, չկա ինտրիգ, չկա սուր հակամարտություն, հակամարտություն կա։ Դուք կարծում եք, որ մեզ վրա դեղին մամուլի պիտակ արդեն դրված է որպես խաչ։ Այդքան էլ դեղին չէի ասի, կասի սենսացիոն, հետաքրաշար, սկանդալային, չկա սկանդալ։ Շատ լավ, քաղաքական ժուրնալիստիկա։ Չկա քաղաքական ժուրնալիստիկա, որովհետև չկա այդպիսի պահանջ։ Մարդիկ չեն ուզում կարդալ սահմանադրությունը, նրանք ուզում են ասեն Խոսրով Հարությունյանը խփեց, հետո Արմենը պատասխանեց, հետո նորից Խոսրովը խփեց, այդ են ուզում։ Դրա համար սա նշանակում է, պարոն Աբրահամյան, դրա համար որ մենք հույսները չդնենք լրատվամիջոցների վրա, ոչ ոչը, ոչ այո, հույս չդնեն ձեր վրա։ Գիտեք ինչու, պարոն Աբրահամյան ճիշտ ասում, ու դրա համար մեր կյանքը այսպեսին է։ Մենք անընդհատ նմանվում ենք։ Ես խնդրում եմ վերաբերմամբ։ Ես վերջում մտավախություն ունեմ, որ երկու կողմն էլ ձեզ են մեղադրելու։ Ես չեմ ուզում այդպես ասել։ Ձեր մեղքը մի քցեք, խնդրում եմ։ Ձեզ անձամբ չէ, պարոն Աբրամյան։ Կա հասարակություն, կա պահանջ։ Դուք շատ լավ, դուք դասավանդում եք նաև լրագրություն, ես գիտեմ որքան են ձեզ սիրում նաև ձեր ուսանողները։ Հարցս հետևյալն է. արդյոք չեն կարող զանազանել զանգվածային լրատվությունը, այն ինչ որ դուք ասացիք, վթարներ, սկանդալներ եւ այլն, մտավորական եւ ինտելեկտուալ լրատվամիջոցներից։ Հնարավոր չէ աշխատել այն մարդկանց համար, ովքեր պատրաստ են ընթերցել, կարդալ, ոչինչ, թո 70%-ը նայի Իվետա Մուկուչյանի հերթական ֆոտոսեսիան, ոչինչ։ Այդ չգիտեմ ովա։ Ես էլ վերջերս իմացա։ Ահա։ Եվրատեսիլա գնալու։ Ես կարծում եմ բնական է այնուամենայնիվ, որ քաղաքականության մասը, հա, հետաքրքրում է, ես նրա պորտը տեղը դրեցի, ես նրան ոչնչացրեցի, եւ դուք էլ ուզում եք, հա, իրար ոչնչացնեք, ըստ երևույթին չէ, չեք ուզում, հա։ Ես կարծում եմ այնուամենայնիվ, այո ասեք, ոչ ասեք, 2015 թվականի դեկտեմբերի 6-ից հետո կյանքը շարունակվելու է։ Անշուշտ, մի րոպե, ես ձեզնից մի քննություն ասեմ, ներող եմ։ Ես ասում եմ, պարոն Մարտիրոսյան, ինձ հետ կհամաձայնվի։ Տեսեք, մեր ամենամեծ չասեմ դժբախտություն բացթողումներից մեկը գիտեք որն է, որ մենք վաղուց դադարել ենք գիտակցել, որ կայացած կենսագրություն ունեցող, փորձառություն ունեցող, հմտություն ունեցող, որոշումներ կայացնել ունակ քաղաքական գործիչը, դա արժեքը, անկախ նրա կարծիքը կիսում ես թե չէ։ Արդյունքում տեսեք ինչ է ստացել։ Մի ես ցեղ եմ շպրտում ընդդիմադիրից վրա, նա ցեղ է շպրտում ինձ վրա, մենք բոլորս հայտնվում ենք ցեղի մեջ։ Սա է մեր իրականությունը։ Սա արդյոք ընդունելի է։ Սա կարևոր թեմա է, բայց առանձին քննարկման թեմա է։ Եկեք վերադառնանք Քարոզ Արշավին, պարոն Մարտիրոսյան։ Ես փորձեմ պարոն Աբրամյանի շարունակել։ Դուք ասեք այն, ինչ որ ուզում եք ասեք, բայց հարցս ուզում եմ հնչեցնել։ Ես պատասխանում ձեր հարցերին, ես դեռ չեմ կարողանում ասել այն, ինչ ուզում եք։ Սադրեցի, շատ լավ է, շատ լավ է, որ ինձ ոնց ստացվեց։ 2013 թվականի հետընտրական զարգացումների մեջ նաև թեզ ի սկզբանե ծագեց սահմանադրական բարեփոխումների անհրաժեշտության մասին։ Դրա մասին խոսում էին բոլորը։ Բոլոր ընդդիմադիր քաղաքական ուժերը ունեն այդ ծրագրային դերույթը։ Դուք ձեր հարցազրույցներից մեկում ասել եք, որ սահմանադրական բարեփոխումներ պետք են, բայց ոչ այս տեսքով ու տեքստով։ 13 թվականից առ այսօր սահմանադրական փոփոխությունների բովանդակային ինչ առաջարկություններ եք արել։ Ինչ եք ուզում, որ չկա այսրվա տեքստում։
ցանկացած պարագայում ինչու լրատվամիջոցները չեն առադառնում, շատ բարձր պատճառով, որովհետև հենց հանձնաժողովը հայեցակարգում գրել է, որ խնդիրը ոչ թե սահմանադրությունն է, այլ սահմանադրականությունը։ Ուստի եւ իրենք եւս հասկանում են, որ սահմանադրության տեքստ փոխելով որևէ խնդիր չի լուծվելու, որովհետև սահմանադրականությունը դեռ չկա երկրում։ Սա մեկ։ Երկրորդ, ցանկացած պարագայում, քանի որ 95 թվականին եւս դեմ եմ քվյարկել եւ ես համոզված պարլամենտական համակարգի կողմնակից եմ, ուստի նաեւ դեմ եմ այս սահմանադրական փոփոխությունների նոր սահմանադրությանը եւ այն նախագծին, որ կա, որովհետեւ սա ոչ թե պարլամենտական կառավարման համակարգ է, այլ միակուսակցական կառավարման համակարգի հիմք է ստեղծում։ Ամեն մի դեղին եւ փայլող բան չէ, որ ոսկե ցավոք սրտի։ Այս դեպքում եթե պարլամենտական բարձր Հասկանյանը իշխանություններին մեղադրում էր, ամեն բան գրում էր, որ արդեն այսօր միակուսակցական համակարգ, արդեն քաղաքական մենաշնոր է։ Հիմա դուք ասում եք ապագայում կլինի դա։ Կարող են կողմնորոշվել մենաշնորն այսօր, թե ապագայում կլինի։ Կարող են կողմնորոշվել։ Այսօր սկսվել է այդ process-ը, եւ եթե մենք քաղաքացիական անհնազանդության մեր ծրագրում չհաջողենք, որը դեկտեմբերի 1-ին ցանկանում ենք սկսել, դա արդեն ավարտական փուլի կհասցվի նոր սահմանադրությամբ եւ հետագա ընտրություններով։ Ցավոք սրտի ընդդիմությանը, այո, համաձայն եմ, այսօր որևէ բան չկա, պարոն Արությունյան, բայց նաեւ չի լինելու հետագայում, որովհետեւ կա իրականություն եւ պարզ է, թե ինչ ծրագիր են ցանկանում կյանքի կոչել Բուլղարիայում, թե Գերմանիայի դեմոկրատական հանրապետությունում, բացի կոմունիստական կուսակցությունից, կար նաեւ ժողովրդական կուսակցություն եւ Լեհաստանումն է, յուղացիական կուսակցություն։ Հա, մոտապես նմանատիպ մի բան է ստեղծվելու, հիմի չի լինի 3 կուսակցություն, կլինի 5 կուսակցություն։ Ում մեգադրեցիք այդ սատելիտ լինեն։ Դուք տեսնում եք այսօրվա քաղաքական դաշտում։ Դուք իշխանությունները կորոշեն, ում են սատելիտ սարքում, ում են մի խոսքով, դա իրանց խնդիրն է, դա մեր խնդիրը չէ։ Դուք ունեք այդ որոշումը, պան Արությունյան։ Իհարկե ոչ։ Ես կասեմ, ես կարձական կեր։ Եվ վերջապես, սահմանադրական փոփոխությունների բովանդակությանը իսկապես ծանոթ ենք, այնպես չէ, որ միայն ասում ենք ոչ։ Այստեղ բավականին խնդիրներ կան, նաև տնտեսության կազմակերպման առումով մոնոպոլիաները շարունակելու են եւ հստակ է դա։ Եվ վերջապես սահմանադրական փոփոխությունները, դրանք գործընթաց են, որը առաջերթին տվյալ ժամանակի իշխանություններից մեծ վստահություն է ժողովրդի կողմից տրված լինում, նոր կարողանում է փոփոխել։ Այսօրվա իշխանությունները չունեն այդ վստահությունը, դա մեկ, որտեղ կեղծված ընտրություններով են ընդունվել, եւ բացի դա, դուք ասիք առաջարկների մասին։ Մենք իշխանություններին առաջարկ արեցինք, որպեսզի ցույց տան իրենց քաղաքական կամքը, արդյոք պատրաստ են այդ քաղաքական կամքը ունենալու, որ իրական բարեփոխումներ անեն։ Ցավոք սրտի իշխանությունները եւս մեկ անգամ պատասխանեցին, որ այդպիսի կամք չունեն, այսինքն մեր առաջարկները չընդունվեցին։ Ես ցեղումները չգիտեմ որտեղից են, պարոն Մարտիրոսյան, բայց ես որպես կենթանի ՎԿ ձեր առջև կանգնած եմ եւ կարող եք ասել, թե ինչից ելնելով եք ասում այդ խոսքը։ Անդիմությունը միատար չէ, դուք ասում եք փող չունի, դրա համար չի կարող հաղթել, բայց կներեք, ունի ինտելեկտուալ պոտենցիալ, ունի անդրազանգվածի կեսին մոտ մարդականակ, ունի քաղաքական մշակույթի տեսլական, ունի իբր ունի ամեն ինչ։ Դուք կարծում եք խնդիրը միայն փողն է, ինչու այսօր ոչի ճամբարը բացառապես անդիմադիր չէ։ Արդյոք սա չի պատճառը, որ անդիմությունը Հայաստանում պարբերաբար տապալում է իր իսկ տեսլականները։ Անդիմությունը միայն փող չի, որ չունի։ Անդիմությունը չունի ԿԳԲ-ն, բանակը, դարկայինը, չգիտեմ, հեծը եւ այլն։ Անդիմությունը շատ բան չունի։ Ձեր նկարագրածով անդիմությունը այդ ամեն ինչը չունենալով նաեւ շանս չունի մեր երկրում։ Այս պահից իհարկե չունի։ Եթե դուք կարծում եք, որ անդիմադիր քաղաքական դաշտը պետք է բացառապես հույսը դնի ֆինանսների եւ պետական լծակների վրա, ապա ըստ իրենց ինչով են իրենք տարբերվելու իշխանություններից։ Էլ որն է իրենց եւ իշխանության տարբերությունը։ Համաձայն չեմ։ Ըստ իրենց տեսակետների։ Պարոն Աշոտյան, դուք շատ լավ գիտեք, որ կուսակցությունների գործնեության համար անկախ ֆինանսները շատ կարեւոր են, անկախ ֆինանսները։ Ես չեմ ասում հսկական գումարների մասին։ Պարոն Մարտիրոսյան, ես այսօր կարող եմ բերել 5 օրինակ եվրոպական երկրների, որ այսօրվա տեխնոլոգիական զարգացվածության եվրոպական օրինակ մի բերեք։ Ժողովրդավարության համար պայքարել են 5 օրինակ նորաստեղծ կուսակցություններ առանց փողի, ինտերնետով եւ անվճար եթերով մտել են պարլամենտ, դարձել են երկրների երկրորդ եւ երրորդ կուսակցությունները՝ Իտալիա, Գերմանիա, Հունաստան, Ֆրանսիա եւ այլն։
Ես կարող եմ վերել այդ օրինակները։ Ես ուզում եմ ասել, ես ուզում եմ ասել, որ խնդիրը այսօրվա դաշտում այնքան ֆինանսական կամ վարչական լծակները չեն։ Կարծում եմ, իմ պրոբլեմը որպես երկրից քաղաքացի հետևյալն է. Ես չեմ տեսնում այլ ընտրանք։ Ես տեսնում եմ բևեր, որից կարող եմ դժգոհ լինել, բայց ես չեմ տեսնում ընտրության այլ հնարավորություն, որովհետև դուք էլ եք ընդդիմություն, Նիկոլն էլ է ընդդիմություն, դաշնակցությունն էլ է ընդդիմություն, բոլորդ բացի հանրապետականից ընդդիմություն եք։ Ժողովուրդը շատ լավ գիտի ով է իսկապես ընդդիմություն, բերեք իրեն որ իրար ուտում են, սա չի պրոբլեմը։ Մենք իրար չենք ուտում, ընդդիմությունը առաջ կներեք, պարոն Ադամյան, առաջ անգամ ի տարբերություն այդ process-ների, որտեղ միշտ ընտրությունների խնդիր է եղել, և իհարկե դեմ նաև պայքարել են, ճիշտ եք, նախորդ հարցերից մեկում ճիշտ նկատեցիք Ռաֆ Հովհաննիսյանի հետ կապված, այս պարագայում, քանի որ անձի խնդիր գոյություն չունի, թիմի խնդիր գոյություն չունի, ըստ էության առաջ անգամ համագործակցում են դիմությունը, և այդ սպոյլեր կուսակցություններին խնդրում եմ չբերենք անընդհատ քաղաքական դաս, որովհետև հասարակությունը քաղաքացիները շատ հստակ ուզում եմ ասել, Ռաֆ Հովհաննիսյանը համագործակցում է քաղաքական այն ուժերի հետ, որոնք փորձում էին պղծել այն սրբավայրը, որտեղ ինքը իր աղոթքով հայտնի, չեմ հեգնում, վերջ դրեց քաղաքական խժդժություններին, որքանով է համադրելի այ արժեհամակարգի մեջ այն, որ Ռաֆին աղոթում էր Ծիտեռնակաբերդում, այն փաստի հետ, որ Ռաֆին միացել է մարդկանց, ովքեր օպրելի 24-ին Ծիտեռնակաբերդի մարդկային հոսքը ուզում էին վերածել քաղաքացիական անհանգստության։ Շատ պարզ մի հանգամանք կա, կա Հայաստանի խնդիրը, ոչ թե անձնական վիրավորանքի խնդիրը։ Հիմա մենք փորձում ենք Հայաստանի խնդիր լուծել, որովհետև պարոն Հարությունյանը շատ ճիշտ ասաց, սկզբունքները մի կողմ, քաղաքական հետաքրքրությունները մի կողմ։ Դա ինձ այս սկզբունքների մեջ է մտնում, որովհետև Ռաֆ Հովհաննիսյանի գործնեությունը միշտ եղել է Հայաստանին, հանուն Հայաստան, դուք դեռևս դա շատ լավ գիտեք, անկախնալից ինչ վիրավորվածություն է եղել, եթե խոսքը վերաբերվել է Հայաստանի պետական շահին, ինքը դա մի կողմ է դրել այդ բոլոր համագործակցության։ Ես պարոն Հարությունյանի մի ասացի հետ այնուամենայնիվ ուզում եմ արդարանամ խոսքը վերաբերում է տնտեսական համակարգին։ Իհարկե համանադրությունը անմիջականորեն նաև առնչություն ունի տնտեսության կայացման եւ նրա զարգացման ուղությունների հետ։ Բայց նաև համաձայն չեմ այն առումով, որ ընդդիմությունը 90-ականներից ասում է իշխանությունը վատն է եւ կյանքը քանի գնում լավանում է։ Այդ դեպքում 1.5 միլիոն մարդը 90-ականներից հետո ինչու արտագաղթեց, եթե կյանքը լավանում է, եթե սոցիալական արդարություն կա, եթե մարդու իրավունքները պաշտպանված են, ի՞նչ է մեր քաղաքացիները խելագար են դառնում։ Շատ ոչաշունչ ավարտ տվեց պարոն Մարտիրոսյանը ելույթին, խնդրում եմ ձեզ անդրադարձել։ Ես պարզապես որպես փորձագետ մի բան եմ ուզում հիշեմ, այս ստուդիայում 1994 թվականի աշնանը այս ԱՍԲ-ում ես հարցազրույց եմ վերցնում ընդդիմադիր պատգամավոր Դավիթ Վարդանյանից, ԱԺՄ-ից, եւ նա ասում է սպոյլեր կուսակցություններ, ասում է գրպանային կուսակցություններ, եթե համանրությունը ընդունվի կլինեն միայն գրպանային կուսակցություններ, չի լինի ոչ մի ընդդիմադիր կուսակցություն։ Ուզում եք ասել դեժավյու եք ապրում։ Ես Դավիթ Վարդանյանին ասում եմ, խնդրում եմ թվարկեք սպոյլեր կուսակցություն, գրպանային կուսակցություն։ Ես չեմ ուզում ոչ մեկին անձնապես վիրավորել, բայց կլինեն սպոյլեր կուսակցություն։ Ես հիմա ասում եմ, 2015 թվականի սահմանադրություն լինի այո թե ոչ, էլի կլինեն անդիմադիրներ։ Ես հավատացնում եմ ձեզ, կլինեն լուրջը անդիմադիրներ, որոնք իհարկե իրար հետ և համաձայն կլինեն, և համաձայն չեն լինի։ Այդպես որ պետք չի այդքան հորետեսություն ներշնչել։ Չէ, պարոն Աբրամյան, ձեր հետ համաձայն չեմ։ Մենք շատ երկար խոսեցինք ձեզ հետ, ուզում եմ պարոն Հարությունյանին խոսքը տալ և մի փոքր հարցնել ու հետո խնդրում եմ եզրափակեք նաև ձեր երկ։ Դուք միակ մարդն եք այսքանից մեջ, որ աշխատել եք վարչապետ նախագահի հետ, երբ երկիրը չի ունեցել սահմանադրություն, ես ճիշտ եմ հիշում։ Այո։ Ինչպես էր կառավարության վիճակը այդ անպաշտպան իրավական դաշտում, ինչպես եք ձեզ զգացել, երբ որ երկիրը չուներ սահմանադրություն եւ այնուհանդերձ միահեծան քաղաքականությունը Հայաստանում իր ավանդույթներն էր ձևավորում։ Ես ձեր հարցին պատասխանեմ, բայց անշուշտ դու ինձ պետք է իրավունք վերապահվեք որոշ բարձադրումներ ունեն քնչեցին դրանց ժամանակը ձեզ խնդրեմ։ Ուրեմն այս համանապակ կան։ Իրոք 90-ական թվականների սկզբից մենք խոսում ենք համանացյան
ընդունման անհրաժեշտության մասին։ Եթե դուք հիշում եք Գերագույն խորհուրդը նույնիսկ 90 թվականին ընդունեց Սահմանադրական բարեփոխումների հանձնաժողովը, այսինքն այսուհետ Սահմանադրական հանձնաժողովը, որ պետք է մշակեր Սահմանադրությունը։ Բայց իմ պատկերացմամբ եւ կարծում եմ միանգամայն արդարև Տեր Պետրոսյան այդ գործընթացը հետաձգեց։ Շատ պարզ հասկանալուներից ելնելով, այսուհետ շատ պարզ հիմնավորումներով մեր պետականաշինության պետական կառույցների գործնական վերաբերյալ մեր գիտելիքները, մեր պատկերացումները, մեր հմտությունները այնքան տկար էին եւ այնքան սակավ, որ մենք կարող ենք ունենալ մի համանություն, որից հետագայում գլուխ չանենք։ Այդ էր պատճառը, որ հետաձգվեց։ Եվ ես 92 թվականին ես եղել եմ վարչապետ, երբ որ կար ընդհանրապես մի ինստիտուտ իրավական, սահմանադրական օրենք հասկացողությունը։ Իդեպ սահմանադրական օրենքի հիման վրա ձևավորվեց նախագահ ինստիտուտը, այդ օրենքի հիման վրա ձևավորվեց կառավարության եւ նախագահ փոխհարաբերությունը։ Մեծ իմաստով սահմանադրական այն կարգավորումներ, որոնք մենք ունենք կառավարություն, ազգային ժողով, կառավարություն, նախագահ, այն ժամանակ ուղղակի դրանք չկային։ Շատ բաները պայմանավորված էին անհատի, այսինքն հանրապետության նախագահի, իսկ այն ժամանակ Տեր Պետրոսյանը աներկբա հեղինակությունն էր քաղաքական, նրա քաղաքական հեղինակությամբ մեծ իմաստով։ Եվ դա էր պատճառը, օրինակ ես կառավարությունում վարչապետ էի, բայց ես քաղաքական թիմի անդամ չէի։ Ես վարչապետ էի, ունեի կառավարության մեծ իմաստով։ Շնորհակալ եմ։ Հիմա ես կուզենայի անդրադառնալ այդուհանդերձ մի քանի հարցադրումներին։ Առաջինը այն հարցադրմանը, որ պարոն Աբրամյան ընդգծեց, որ սահմանադրությունը շատ վերացական փաստաթուղթ է։ Ճիշտ ասած, իմ կարծիքները մի քիչ այլ են։ Այլ արձև, որ մենք չենք կարողանում քաղաքացուն հասցնենք այնպես, որ նրա առօրյա հոգսերի հետ դա ուղղակի առնչություններ ունենա։ Բայց ես մի օրինակ եմ ուզում բերել։ Այս սահմանադրությամբ, ի տարբերություն գործող սահմանության, շատ հստակ նորմ է ամրագրված, որ քաղաքացին չի կարող լսված չլինել։ Քաղաքացու նկատմամբ չի կարող վարչական որոշում կայացվել առանց քաղաքացու լսելու։ Սա շատ կարևոր բան է։ Դեսեք, ես պարզ օրինակ եմ, այսօր այն կարմիր գծերը, որ այդքան տուգանքներ են տալիս, ինչը հարկադիր կատարողը, օգտվելով այդ բացից, ըստ էության առանց վարչական դատարանների, մեր նկատմամբ մեր գույքի եւ սեփականության պարտադրանքի գործիք են օգտագործում եւ բանն են անում կալանքին։ Այս գործող սահմանությամբ դա հնարավոր չի լինել։ Այս սահմանության այդ նորմը ուղղակի իրավական ուժ ունի։ Կամ շարունակեմ թեզը, որովհետև շատ էական նման էս խոսք գնաց միակուսակցական համակարգը պահպանելու մասին։ Ինչ է ասում այս սահմանադրությունը։ Եվ իդեպ պետք է ասեմ, որ բոլոր ժամանակների ընդդիմադիրները, կներեք, ես պետք է միտքս ավարտեմ, բոլոր ժամանակների ընդդիմադիրները այս հարցադրումը արդարև բարձրացնում են, հրաժարվել մեծամասնական ընտրական համակարգից ու օգուտ համամասնականի, որովհետև քաղաքական իշխանությունը որպես կանոն խորհրդարանում մեծամասնականով ընտրվածների հաշվին ապահովում իր քաղաքական մեծամասնությունը։ Եվ ինչու էր դա ասվում, որովհետև մեր ամբողջ պատմության ընթացքում խորհրդարանական համամասնական ընտրական ընտրություններ արժեքում որևէ կուսակցություն, ամենազդեցիկ կուսակցությունը 35% ծավալ ձեռնը չի հավաքել։ Որևէ կուսակցություն։ Հիմա դեսեք, չէ, միշտ ուրախացնում եմ։ Եթե ես մա չավարտեմ, կստացվի, որ անիմաստ։ Խնդրում եմ ավարտեք։ Ուրեմն հետեւաբար այս համանդրությունը շատ պարզ բան է ասում։ Ամենազդեցիկ կուսակցությունը թող հավաքի 40%, մնացած ոչ իշխանական կուսակցությունները կարող են հավաքել 60%։ Կարող են։ Նրանք հնարավորություն ունեն ստեղծել կոալիցիա եւ վերստել իշխանությունը։ Այն էլ այն դեպքում, երբ որ հարկայինը, մաքսային, ինչպես դուք ասացիք, պարոն Աբրամյան, իհարկե ձեր գործոնները կարևոր է, բայց այս նախագիծը հնարավորություն է տալիս ընդդմությանը իշխանության գալ։ Ինչու է ընդդմությունը մերժում։ Ես չեմ ասում, ես ստիպած եմ սահմանափակել այս քննարկումը, հիշեցնելով, որ մենք փորձում ենք քննարկել սահմանադրական բարեփոխումների կարոզարշավը։ Անհնար է խուսափել բովանդակային հարցերից։ Ես սա վերջին հաղորդումը չէ Սահմանադրական բարեփոխումների հանրակրթվի շրջանակներում։ Դեկտեմբերի 6-ին հասարակությունը կհայտնի որոշիչ կարծիք։ Ասում են արևմտյան երկրներում հանրային կարծիքը այն մարդկանց կարծիքն է, ում սովորաբար չեն հարցնում։ Դեկտեմբերի 6-ին մենք հարցնելու ենք ձեր կարծիքը, մենք սպասելու ենք ձեր որոշումներին։ Մենք շահագրգիռ ենք որպես քաղաքացիներ, որպեսզի մեր ընտրությունը լինի գիտակցված, տեղեկացված եւ ոչ թե քաղաքական մանիպուլյացիոն գործընթացների արդյունքում ոչ կամ այո ճակատից։ Շնորհակալություն, եթերում եռանկյուններ, կհանդիպենք հաջորդ օրվան։